Սիրելի հետևորդներ ջան, բարի լույս ձեզ։ Այսենց սեղան եմ դրել։ Դուրսում անձրև, անձրևոտ եղանակ ու էս են հավես պահն ա, սա էլ իմ ծաղիկները։ Երբ որ մամատ քեզ զանգում ա ու ասում կոֆեն դիր, գալիս եմ։ Ես էլ կոֆեն դնեմ, քանի գալիս է։ Հա։ Խոնավինն է էլի։ Այդ pancake էի թխել։ Տոբու սուպ եփել։ Ասաց զանգեմ, տատն էլ կա, ասի զանգի, ասի ջան։ Դե գիտեի, բայց որ ասեի, ինչ դե էլի։ Ասում կետ նկարեմ, մամ։ Կա, էս իմ տղի առածն ասա, սաղ կյանքը մեն էլ ենք վառած պուճուրն ա մնում, արիստի։ Այս էլ իմ սիրուն մերը։ Բաց ինքեք սիրուն գալիս ա։ Իրոք սիրուն ա։ Էն մի աչով, էլ են սիրուն աչով, ցավը տանը։ Տատը քեզ չգիտի էլ թե ինչքան ա սիրում, ինչքան մտածում եմ ես քեզ ինչքան սիրեմ, չեմ կարող պատկերացնեմ։ Այ են որ ասել են ամենա, ամենա, էդ էդ ա։ Բա։ Հասկա, դուռը փակի։ Այդ դուռը փակի։ Շատ սիրուն նոր բան, իրա տոտիկները, պոչիկը։ Հա, շատ լավն է, այս փոքր սաքրորը։ Լավն ա։ Հա, այս խանութից էիր, չէ՞, արել։ Դու տենում ես, որ ինչ ուզում ես տատն անում ա։ Ահա, լավ։ Դե ուրեմն դու էդ տատի ասածը կանես, խելոք, լավ, քեզ չնորհքով պահի Աստված ջան։ Հավանեցի, Հա, հավանեցի։ Նա մի հատ ես էլ տեսնեմ։ Էս սենց պուճուր, դա։ Լավը չի։ Լավն ա։ Պուճուր ա, Ազիվ ջան։ Լավն ա։ Տեսար իրա պոչը, իրա կատարը, Հա։ սիրուն կտուցը, իրա տոտիկները։ Հա, հա։ Դե գնացի ջան։ Հաճախ տամաս տատի։ Ո՞ւր ես դնում։ Մի բան եմ ուզում։ Յառլիկն ես կտրա։ Հա։ Լայ, սենց հավի է ինձ սենց նկար։ Այ ինձ նկարի։ Տենց էս ա։ Հա, սիրելի հետևորդներ ջան, ձեզ բարի լույս ասեմ դեմքով, վաղուց էս սենյակում, վերևի հարկում չէինք եղել, չէ՞։ Սիրելի հետևորդներս, քանի այստեղ ենք, ես էլ հետս տանեմ ներքև, բարձրացել էի վերև, համ ցնցուղ ընդունեցի, համ էլ դարակների հետ կապված լիքը գործեր ունեի, գարուն ամառ, ինչի չէ, վերջը տենց խառը խշտիկ ասած մեր լոռեցիներին շատ, շատ, շատ գործեր ունեի։ Դրսում այ սենց մռայլ, մռայլ անձրևոտ եղանակ ա, եկել եմ դարակներս մի հատ այսենց սիրուն վերանայել, սիրելի հետևորդներս, սա Մարետայի բերած նվերն ա, սա Ալեքսիս ծնունդին ստացածն ա, որը որ դե արդեն սեզոնը չի, բայց շատ լավն ա, շատ որակով, մի խոսքով։ Դարակներս այսենց սիրուն դասավորել եմ, մի քանի շորեր եմ դուրս գրել, թե իմ կողմից, թե Ալեքսի, ու գիտեմ, որ ինձ հարազատ մարդիկ ունեմ, ոնց են ասում, տալու եմ իրանց իրիկունը, որ հարթուկ էի արել, հարթուկս էլ եմ բերել, դասավորել, ատյալներս տեղավորել, մի խոսքով։ Так, ստեղ ինչ ունենք, կարող եմ մի հատ նասկի հանեմ, հագնեմ։ տեսակ զգացի, որ ոտքերս սառեցին, որ ճիշտն ասեմ, առանց նասկի էի։ Հիմա կշեռքս էլ եմ ուզում ներքև տանեմ, որ շատ գիտեմ ինձ խիստ տալով կշռվեմ, թե նանք ոնց ալնեմ, ինչ ալնեմ ու մի խոսքով, սիրելի հետևորդներ ջան, հիմա արագ նասկիներս հագնեմ, ահագին շոր եմ հանել, որ տալու եմ այն մարդկանց, որ գիտեմ պետք է։ Շրջապատում ինձ ծանոթ, մի խոսքով, գիտեմ էլի, որը երբ ում տամ։ Այս հենց անձրևային մռայլ ու տխուր եղանակ ա։ Էս ասել եմ բազմիցս, հեսա սրանք էլ եմ տալու, որ նայում եք, իրանք թափ-թազա։ 2-3 անգամ կամ հագել է Ալեքսս, կամ էլ չէ։ Ես չեմ սիրում այն, որ փչացած, գույնը թռած, ներկը կորած։ Այ այդ ձևի բաներ տամ, ինչի համար միշտ մտածել եմ, որ ինձ տենց է տան դուր կգա, թե ոչ։ Հեսա, ստեղ էլ եմ դուրս գրել, էս հետս պատրաստ իջացնեմ, էս սեզոնի հագնելու է, նրանք բարակ են, դեռ ժամանակ կունենանք։ Ստե լոգասենյակի դուռը բաց եմ թողել, թող օդափոխվի, սիրելի հետևորդներս, որ դուք եք ստեղ, այ սենց անձրևոտ եղանակ ունենք, ստե քամի սենց ֆռոցրել, եսի մես ինչ արել, հիմա բալանս վերցնեմ, կոֆես заправка արած եմ, սա գնամ ստեղ, էսա նորից կնայեմ, մի հատ էլ, էս, տեսեք ինչքան լավ ա ստացվել, ահա, վերևից ներքև իջա, սովոր էի, որ մի քիչ խորը պետք ա իջնես, բայց, օպա, մտնենք ստեղ, էսա ճոճանակի սեզոնն ա գալու, էսա լիքը բաների սեզոնն ա գալու։ Էս թորներ, էս գազը։ Երապ իմանամ։ Ես միշտ վախով եմ բանանը։ Եթե էդ չէր ուրեմն։ Դե չկա։ Փակեք։ Ահա։ Բացի, արի։ Կոֆես դնեմ էփի։ Հմի տեսեք, էս հին թվի գազա չէ, ոնց սիրում ենք մենք ասենք։ Էս ա վայրկյանական կոֆեն եփելու ա։ Այ կտեսնեք։ Էս էլ էլի ջեբս գցեմ, այն լուսամուտի, օ, ցավոց ինչի, այն լուսամուտի գոքին էլ եմ սիրում, որ ունենամ, սիրելի հետևորդներ ջան, հա։ Էս խոհանոցում, էս կողքի սենյակները շատ-շատ քեֆեր են կարել։ Իմ հարևանուհիների հետ այն եկածս նոր տարիներն էր, դե 22 տարի հետ որ գնանք, սիրելի հետևորդներ, ինչքան էներգիա տու եռանդը տեղն ա, չէ՞, գնամ, հետո այն ժամանակ Նիկան շատ էր շուտ-շուտ գնում գալիս, տարին երկու անգամ գնում էր գալիս ու Դե ասել եմ, իրանք համ մի թաղ երեխեք, համ մի դասարան երեխեք, տենց մոտիկ են եղել, մի խոսքով նոր տարի կլներ, ինչ որ մի առիթ կլներ, մի հատ չայ խմել կլներ, այնքան հետաքրքիր ժամանակներ ենք անցկացրել։ Էս սենյակը, այ էս կողքի սենյակը շատ ենք նստել, էս վառարանը վառել ու սիրելի հետևորդներ, ուզեցել, որ մեզ լավ զգանք, էլ բադ ենք եփել, էլ, չգիտես, պլեճ արել, էլ կարտոշկա դուխովկ ենք գցել, ինչ ասես արել ենք։ Ավելի տարիների հետ, ահա, գազը մի հատ ստեից փակեմ, հետո նոր ստեից։ Մի տարիների հետ, սիրելի հետևորդներ, մեծացանք, գործերն ու հոգսերը շատացան։ Այստեղ սեղանը ծեր բացում էի, դնում էինք, նստում, այն միջայն էլ հավեսով ու շախով շուխով էինք իրար հետ խմում։ Լավ օրեր շատ-շատ ենք ունեցել, չափից շատ, շատ էլ թե ցուրտ է, շատ էլ թե լողացած եմ։ Բալկոնի սեզոնը համարենք բացված, որովհետև սիրտս ուզեց, որ ստեղ կոֆե խմենք, ասաց մեր լոռեցիներին։ Ստեղ իմ Wildberries-ի պատվիրած այն վարագույրն ա, որ փողը двойной ու тройной քաշեց ինձանից։ Տեց են կոմ, ես էլ Wildberries-ից չեմ օգտվում, ասել եմ։ Էս իջացնեմ ներքև, այնտեղ հանգստի սենյակը, որ պատրաստ լինի, դե ես տեր վռազն եմ, չէ, համիկվանից պտի տանեմ, աչքս առաջ լինի։ Մտածում եմ, կամ էդ կանենք, կամ կարող ա ժալյուզ անենք, տենամ։ Չգիտեմ։ Նիկային որ մնա, ինքն ասում ա, ես վարագույր չեմ սիրում, բայց տենց ոնց կլինի, սիրելի հետևորդներ։ Ստեղ էլ այն շորերն ա, որ մենք նվեր ենք ստացել, բոլորդ էլ գիտեք, թաքցնելու ոչ մի բան ես ոչ մի անգամ չեմ ունեցել, ինչքան ուզում ա վերջելի ամեն մարդ տարբեր ձևով ա մեկնաբանել, ես իմ նվերները միշտ էլ ցույց եմ տվել ու ցույց եմ տալիս։ Այս Ամերիկայից ուղարկված, այն որ կարելի ասել թափ թազա մնաց։ Ալեքսս այնքան շուտ մեծացավ, այնքան շուտ, որ չէ, էլի։ Սա ա, չկարա ցակնի։ Վիդեոներում տեսած կլինեք, մի 4 անգամ ա հագել ու վсё, 4-5 կարող ա։ Սա Ռուսաստանից էի բերել, էլի թափ թազա մնաց, սիրելի հետևորդներ։ Բայց այն պուման վերև էլ ուներ։ Էսա։ Ցույց կտամ։ Հեսա։ Էս էլ վերևն ա։ Մեր թաղում տենց մոդա չկա, որ ավտոն սիգնալ տա, թե մի բան են ծախում։ Մենակ մի հատ գազարագույն ավտո կա, դա որ սիգնալ ա տալիս, ուրեմն ձուկ ա բերում, սիկ, կուտվեր, բայց կարող ա հանեմ մառազիլկից սարքեմ։ Այսօր ընդհանրապես Ալեքսին խոստացել էի, որ դուրս ենք գալու, խանութներով գնանք գանք, բայց այս անձրև, սելավ եղանակին ուր մենք գնանք, ես չեմ, դուք եք։ Ոնց են ասում, շունը տինով չտանից դուրս չի հանում։ Ես իմ երեխան վերցնում եմ ուր գնամ։ Էս էլ իմ յուբկեն ա, մի ժամանակ էն ինչքան շատ էի հագնում։ Սենց յուբկեք, առինջ մոլերը քանդեմ, ժամերով ման գալիս, քրքրեմ, քձձեմ, թե մի յուբկա եմ գտնելու ու իմ շրջապատի բոլոր մարդիկ, սիրելի հետևորդներ, ինձ ասում էին, այնքան նա դու սկսես հագնել տաբատ, չես հագնելու յուբկա, որովհետև հարմար է, էս այն ա, էն ա, ու իրոք տենց էլ եղավ։ Ներքև էլ ունեմ դուրս գրած շորեր, էսա որ իջնենք ցույց կտամ։ Բարակները շատ լիքն ա, պետք չկա, պետքություն չկա, իմաստ չկա։ Ահա։ Այսենց էն ա խղճուկրակ մաման, երեխին ասում ա ոնց կպահի գլխիդ, գրիպ չընկնես։ Ես դրա համար էլ չուզեցի, որ մենք տանից դուրս գանք, սիրելի հետևորդներ։ Կմնանք տանը, մի քիչ էսա գրավոր կգրենք ու մեր գործերով կլինենք։ Սեփական տան ինչն ա շատ գործ։ Կապ չունի տունը սեփական ա, կվարտիրա ա։ Գործ փնտրող, գործանող մարդու համար միշտ էլ գործ կա, հեչ չլինի դարակները քանդես, վերա նայես։ Հեչ չլինի պղինձներդ մի անգամ ավել փայլացնես, ամաններդ մի հատ մանրակրկիտ ձևով փոշի մաքրող միջոցով հատ-հատ առանձին արանք-արանք մաքրես։ Այնքան բաներ կա, այնքան բաներ, էլ ասելու չի։ Դու անող ասա։ Մի նույնը մեր տանը կռուգոմ սենց սաղ գործ ա, բայց թե Աստծուն փառք, կամաց-կամաց անում եմ էլի ես եմ։ Որը երբ ոնց ստացվում ա, տենց էլ փորձում ենք անենք, սիրելի հետևորդներ։ Ես իմ կոֆեն խմեցի, դրսին, մաքուր օդին։ Առավոտն էլ մաման եկավ, եկել ա ու ասում ա, այ քու տունը շինվի։ Դու չգիտես, որ ես այդ ժամին եկողը չեմ, ասում եմ, բա ես ինչ անեմ, Ալեքսը տեսավ, փանքեյք եմ թխել, ապուր եմ եփել, լոբու ճաշ եմ եփել, հա, սենց ասեմ։ Ասավ, մամ, զանգեմ տատին, հո ես չեմ, ասի չեմ մի զանգի, ասի ուզում ես զանգի, տղա ջան։ Ինքն էլ զանգեց, սիրելի հետևորդներ։ Առջևը մորս ծնունդն ա, ովքեր ինձ առաջուտվանից են հետևում, գիտեք, որ այդ օրերն ա մոտենում ու 100 կողմի վրա մտածում եմ, ինչ նվեր ընտրեմ, որ ճիշտ լինի, որտեղ նշենք, որ իրան դուր գա, ուր գնանք, ոնց անենք, ինչ անեմ, ոնց անեմ, ես քո սիրտը ոնց շահեմ, Արմենչիկն ուներ, չէ՞, տենց երգ։ Սուտ ասած բան չի էլի, մենք հարուստ ենք մեր ծնողներով։ Ու դա իրոք սուտ ասած բան չի։ Մի կդուշնիկի գործը էլի սկսվեց։ Այս ադռները փակ են։ Այս անձրևոտ եղանակը ոնց որ անընդհատ քնա բերել։ Դռանը նստես թե տանը, պայի տակ սենց ուղեղդ թմրում ա։ Ուզում ես անընդհատ քնած լինես, բայց օրը ապրելու համար ա, ոչ թե քնելու։ Այն աշխարհը այնքան հանգիստ կքնենք։ Օֆ է։ Իսկ էս կյանքը ապրելու վայելել ա պետք, ապրածդ օրով ու ժամով հիանալ ա պետք, Աստծուն փառք տալ ա պետք ու շնորհակալ լինել ա պետք, որովհետև իզուր չի, որ երգն էլ ա, չէ՞, ասում՝ կյանքը վայրկյան է, մտածիր, կյանքը վայրկյան ա, մտածել ա պետք։ Մյուս երգը էլ շատ-շատ եմ սիրել, շատ, շատ։ Շատ եմ սիրել Աշոտ Առաքելյանի «Կյանքը բեմ է, մենք բոլորս դերասան»։ Այ այդ երգը շատ եմ սիրել։ Շատ հոգեհարազատ երգ ա, բառերը շատ, շատ, շատ ճիշտ ընտրված ու խորիմաստ երգ ա, որ վերլուծենք ամեն մի բառն ու տառն ու միտքը, իրոք կյանքի մոտիվներին շատ համապատասխանող երգ ա։ Հիմա քանի որ էս ստեղի շտատիվն ա, եկեք կամաց կլյուչնիկի գործը սկսեմ։ Տակ տոպրակը թողում եմ, այս դուռը փակեմ, ինչ կասեք, մեջքս զգացի, որ սառավ։ Օխ, վախենամ գրիպ չընկնեմ, հավես չկա։ Ոյ, խոնավից ուռել է։ Էս փակեցինք։ Տանը բանալին տեղը դնեմ։ Լոգասենյակի դուռն էլ փակեմ։ Շտատիվս էլ տեղը դնեմ։ Լիքը գործ կա անել։ Ինչ կասեք։ Կյանքը բեմ է, մենք բոլորս դերասան։ Այսինքն մինչև դուրս գամ տանեմ տեղը դնեմ, դուրս գալուց նոր կփակեմ։ Ստեղ անելիք չունենք, ոնց որ թե։ Ա, էս թողել էի, էս էլ Մանուշակիս նվիրած բլուզներն ա, Ալեքսիս, տանեմ դնեմ, ապա։ Սիրում եմ այս ննջասենյակը շատ։ Ու հիմա Ուրախ ես, վայ, մոռանում եմ այդ բանը, մամա, ինքը։ Մեր նվերը։ Ժողովուրդ, այս նկարը շատ, շատ եմ սիրել։ Այս էլ թող մնա։ Կշեռքս էլ տանեմ, բայց այսքանը ոնց տանեմ, հլա դուք ինձ ասեք։ Օպա։ Նորից ընկնեմ կշեռքի հետևից։ Գնացի ստեղ։ Վարագույրը։ Մեկ-մեկ շփոթության մեջ եմ ընկնում։ Չգիտեմ ոնց ալնում, լույսը վառած ամենը։ Էս էլ էս։ Խի այ կաթեմ սաստեց։ Ստորենքի պետք է ստե, հա, լարով հեռախոսի։ Ինչքան ուզում եմ ոտի տակը չոր լինի, միևնույնն է, չի ստացվում։ Քանի անձրև ա գալի, առիթից օգտվեմ, կոֆեի մնացորդը պետք է լցնեմ, մեկը լվալու է։ Ճկույթիս անցկացնեմ։ Կապիշոնս քաշեմ։ Այսպես։ մազերս թաց չլինի։ Տանեմ ներքև։ Իջանք։ Սիրելի հետևորդներ ջան։ Ով է։ Չգիտեմ, վարպետը սոր կգա, թե չէ, բայց դժվար կա։ Էդ ո՞ւմ հետ ես խոսում։ Երգում ես։ Ա, երգի։ Ցավը տանը։ Թողանք այնտեղ։ Ասել եմ կգան կտանեն։ Էս էլ հանեմ։ Էդ ո՞ր երգն ես երգում։ Ո՞րը։ Հա։ Պարզ։ Անջատեմ։ Լսում եք թռչունների ձայնը։ Հոպա։ Ես լռեմ, դուք լսեք։ Այսենց գորշ ամպեր ունենք մռայլ։ Ճοφտոյակ կանգնած տեղ։ Այ, ցուրտ է, ժողովուրդ։ Շատ ցուրտ է։ Հիմա ասելու եք, էս լավ, տեսեք, յասամանները բողբոջում են արդեն։ Հեսա։ Շուտ բացվում ա, ուշ թափվում տերևը այս ծառի։ Շատ ցուրտ ա։ Դուրս կամ, որ ճիշտն ասեմ, Ալեքսի հետ գրավել գրեցինք, մի երկու գործ արի, հետո տանը մնալուց զահը մեզ գնաց, ասաց մեր լոռեցիների, ասի դուրս կամ, գնամ տենամ, կանաչեղ են կա, երկու կանաչի առնեմ։ Այսա տնակ։ Ու հետ գամ։ Յալարի անձրևը։ Յալարի։ Ինչ անեմ։ Գնացինք։ Այ սիրելի հետևորդներ ջան, ուրեմն տուն եմ եկել ու շատ խոնավ, խոնավ եղանակ ա։ Գնանք դուռը փակեմ, էս էլ կախեմ, գնում չդառավ, մի հարսանիքի գնում դառավ, էդ ա, որ մի բանի դուրս ես գալի, մի քանի բան էլ հետդ առնում ես ու գալիս։ Կաչ։ Չէ, տենց բան։ Կոխեցի։ Զոնտիկս է։ Օպա։ Զոնտիկս մի հատ թափ տամ։ Դուռը փակեմ, ոայ չեմ սիրում։ Սենց որ դռները փակում եմ, չէ, ոնց որ շունչդ կտրի։ Բայց դե դա չկարանք ինչ անենք։ Ոայ, լույս ջան։ Դժախ լույսը։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, երեկ էլ նմա չէ, տենց մեկ-մեկ ինձ թվում է սաղի հետ ալնեմ, որ ինչ որ մի հատ գազով ըմպելիք ես ուզում։ Ես այն տանձի մի լիտրանոց պետական արտադրության լիմոնադներն եմ սիրում, ոչ թե մասնավոր, այլև պետական։ Չկար, Ալեքս ջան, Ալեքս խանութից սա էր բերել, այն որ աղբ, բառիս ուղիղ իմաստով, հեչ լավ է չես։ Մի անցնեմ գնումներից, կանաչ, կանաչ, սիրուն, սիրուն, թարխուն, մարոլ, համով սալատ եմ սարքում, համեմ, խոյ, ինչ լավն է, կանաչ սոխ, էլի հոտը շատ լավն է, ու բոլոկի, ստեյց են կողմ, այդ բոլոկի տոպրակը, ինչքան ասում եմ նա, ինչ չառնեմ, էլի սենց երկու նարինջը մի կիլո եկավ, թութեղել, այս սենց պղպեղներ, լոլիկ, մի խոսքով։ Երեկ այս թխվածքի գնդիկներից էի առել, Ալեքս քեզ, Ալեքս, հավես արավ, կերել ա, ասում ա, մամա, էսքանն էլ բուլկու վրա կլցնես, էնա քանի դուրս է եկել, նորը բերի, իմ կտրաններն ա, ժողովուրդ, շատ, շատ, շատ եմ սիրում էս մածունը։ Իրանք իմ ձեռքերը նկատել էին, իրանց հոլովակը օգտագործել, ինչի համար որ շնորհակալ եմ։ Ու շատ, շատ հաճելի էր, ինձ ուրախացել էի։ Հիմա կանաչեղեն լվանամ, մի հատ համով, համով սալատ սարքեմ, սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Ու օպա, թող տենց մնա։ Սրա այ հացն ինչ ա։ Այս ցանցի վրա շատ հարմար ա ինքը քամվում։ Մի խոսքով էլի։ Ահա։ Այս դնեմ ստեղ։ Մի հատ դանակ բերեմ։ Հազարի տերևներից սկսեմ։ Պատկերացնում եք, առջևում զատիկ, էսա ինչ գներ կդառնա, չէ՞։ Այս թողամ, հետո էլ կսարքեմ։ Այս գնաց։ Խոն համեմի անուշ հոտը եկավ։ Սիրելի հետևորդներս, որ դուք եք։ Էս էլ սենց։ Ստե կանաչ սուղ դնեմ։ Կանաչ սուղն էլ ենք մաքրում։ Սիրուն ջրի մեջ դնել։ Ասենց։ Ինչքան է լավ սոխը։ Առողջ։ Ահա կծություն էլ ունեմ։ Աչքերս դաղեց։ Էս, էս։ Սիրում եմ տարվա այս եղանակը։ Այն որ կանաչիների հայր շրջան։ Ասենց։ Մի հատ թափեցի ջուրը, այս մի քանի անգամ լվամ, թափեմ, ջրի մեջ թողամ, հետո լվանամ։ Սիրելի հետևորդներ ջան, համով հոտով աղցան եմ պատրաստել։ Գարնան գույներով։ Օլեղացի մի բան չի, բայց շատ համով է։ Համով, համով։ Այսպես։ Կանաչիներով գույնս գույն։ Այս այս թողնում այստեղ։ Ինչ ես անում, ասես։ Նայեք, նայեն է Տոտայի նվիրած բանը բերցրի տան բաժանորդներին։ Սաբերիչն է սպասում։ Գդակը։ Հա։ Իմացա։ Բան էինք ասում։ Էլ սրանց ձեռ չտաս գլավ։ Կախի կարայի վրա։ Կարավայ։ Քոնոք սփնեցա ամեն։ Դու քո ձեռքին ա ունես։ Ասալեց։ Ուրեմն, սիրելի հետևորդներ ջան, էս էլ տեղը դնեմ։ Էս ինչ լիմոն ա։ Սա եմ վերցնում ու սարքում։ Վերցրու։ Ոնց ես դու այդքան լիմոն սիրում։ Բա, Այս էս թող լինի։ Ուրեմն, հա, աղն էլ լցնեմ ու ասեմ։ Երեկ իրիկունը հարևանուհուս եկել էր կոֆե խմելու։ Ոնց են ասում, ով յոթ օր յոթ գիշեր ա հարսանիքանը։ Ինքը Ավեքսի ծնունդին ասում ա, ես ինչ անեմ, որ զգամ այդ երեխուն պետք ա, այդ երեխեն ամեն ինչ ունի, դու դաս, դու դաս, սենց բաներ, ասում եմ, ոչ մի բան պետք չի։ Աստծուն փառք, մենք ամեն ինչ էլ ունենք, էլի։ Ասում ա, դե ես էլ ուզում եմ, ես էլ ինձ լավ զգամ ու երկար բարակ ասում ա, մտածում էի, թե ինչ անեմ, որ ճիշտ լինի, պետք ա տամ լինի։ Մի խոսքով, մի հատ նենց սիրուն հավես բան ա բերել, սիրելի հետևորդներ։ Մենակ տենակ։ Սիրուն, ոսկի ա, ոսկի։ Հելա։ Սիրուն ա, չէ՞։ Գիտեմ ասելու եք, հա, ու տուփից իրան հանում եմ, ուղարկում լվանալու, որովհետև ես չեմ սիրում տուփի մեջ շատ, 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 շատ հազվադեպ ես իմ ինչ պետք ա լինի, որ ես տուփի մեջ պահեմ, չկա նման բան, ես սիրում եմ սպասքը կլինի, ինչը որ կլինի, տանիք կլինի, այն հին թվերին մոդա էր, չէ՞, այն տատիների սերվանտները սպասքը դրած, որ էս առիթին, էն առիթին, նոր տարուն կամ նշանի որևիցե, չէ։ Մեր տանը ոչ ես, ոչ մաման պահած բաներ չունենք։ Մերս էլ ինչ առնում ա, օգտագործում ա։ Նույնը և ես։ Եթե դուրս եկավ, ես այդ նույն պահին էլ օգտագործում եմ։ Եթե դուր չեկավ, էլի ընդունում եմ, բայց դե մի մնացածն էլ արդեն պարզ ա ինձ թվում է։ Հիմա մեր երեկոյան ընթրիքն եմ պատրաստում, գլուխ սոխում եմ, իրեն սենց կիսալուսնաձև կտրտեմ ու հավի մսով չախոբիլիա տիպի ուտելիք եմ սարքում, բայց սոխի մի մասը, աննշան մասը սկզբից եմ լցրել, իսկ էս շատ մասը վերջում, որ սոխը շատ չթուլանա, սիրելի հետևորդներ, ու պետք ա որ ինքը խոշոր մնա։ Մի անգամ առանձին տեսանյութով ցույց կտամ, հոնի էս պահին չի ստացվի, չեմ ուզում, որովհետև ջուր էլ պիտի ունենամ ու չգիտեմ, էս նկարահանում կանեմ, թե չէ, դրա համար ինչ նկարեցի, ոնց նկարեցի։ Այսօրվա համար այսքանն էր։ Մինչև տատելնի գնանք ընդեղ էլ դարակները վերանայելուց հետո Ալեքսիս գրավորը։ Ես չգիտեմ, հլա մի հատ անջատես տելևիզորը մի րոպեով, հետո էլի կմիացնես։ Անջատի Ալեքսա։ Պետք չի, որովհետև ստե սիրելի հետևորդներ, Ռուսաստան որ գնացել էինք, գետի պլավկ եք, մեկը հագած, հեսա այս մեկը նոր, իհարկե հագածը կգնա աղբար կղ, նորն էլ ունենք ծանոթ, կտամ իրան։ Կհիշեք իմ այս տաբատը, եկած պահին եմ հագելու, հետո մի անգամ մնացել է։ Այս տարի պարտադիր կհագնեմ։ Այստեղ էլ էլի ունեմ այ սենց սպիտակ շատ բլուզներ տարբեր տեսակի որակով, այն որ մատ էլ չի կպել։ Այս մեկը որ вообще թափթազա է մնացել, Ռուսաստանից էի բերել։ Ալեքսը մի անգամից մեծանում է ու սենց մնում է։ Ոչինչ։ Կարևորը չենք թափում, ում էլ որ տալիս ենք, ինքը երեխեն մեծ սիրով հագնում է, փառք Աստծո։ Սա Պուման էլ չբացեմ, այնքան շատ են։ Սա այս մյուսը, բայց այս մյուսը չէ, սա вообще չի հագել, թափթազա է։ Ինչևէ։ Սերը սովորը գիտի, տենց են չէ ասում։ Ստեից կհավաքեմ, սա վաղը արդեն իսկ լույսը բացվի, բարին էլ հետը ու կերևա։ Այս պահին այսքանը, սիրելի հետևորդներս, ձեզ ամենայն բարիք մաղթեմ ու երևի թե այսօրվա համար այսքանը, ոնց սիրում եմ ասեմ, լավ եղեք, առողջ ու երջանիկ, իսկ մենք կհանդիպենք վաղն առավոտից։ Այս պահին ժամը 6:05 է, բարի խաղաղ երեկո բոլորիս։ Ես հյուրի եմ սպասում, տեսնենք ինչ ընթացք կունենա, գնացի։